խնդրեմ։ Շնորհակալություն, ուղղակի մի փոքր ճշգրտում, բացի 4 արտախորհրդանական ժողովրդական ուժերից, ժողովրդական ուժերի հարթակը ներառում է նաև քաղաքացիական հասարակությանը։ Եվ մենք ամսի 20-ին, մեկ օր առաջ լսումներից, եթե հաստատվի լսումների անցկացման օրը եւ հնարությունը, մենք կազմակերպելու ենք համաժողով քաղաքացիական հասարակության եւ քաղաքական ուժերի համատեղ համաժողով այլ նույն հարցով, եւ ես կարծում եմ այնտեղ նաեւ միակարծության կգանք, որ այդ առաջարկը ավելի լայն շրջանակով ներկայացվի ազգային ժողովին եւ իշխող կուսակցությանը։ Բովանդակությունը ինձ թվում է վաղուց արդեն քննարկված նաեւ թեմա է, եւ Հայաստանի Եվրոմիության անդամակցությունը մենք դիտարկում ենք ոչ միայն քաղաքակրթական կողմնորոշման եւ այսպես աշխարհակաղակական նաեւ միավոր ստեղծելու, այսինքն Հայաստանը եւ Եվրոմիությունը, որ Հայաստան անդամակցի Եվրոմիությանը, բայց նաեւ անվտանգության տեսակետից եւ տնտեսության տեսակետից մենք տեսնում ենք, որ անվտանգության տեսակետից Հայաստանը գնալով ավելի սերտ կապերի մեջ է մտնում հենց Եվրոմիության անդամ երկրների հետ, ինչպես նաև գլոբալ արևմուտքի հետ, որի նախամուտքը մեզ համար հենց Եվրոմիությունն է։ Իհարկե նաև Հնդկաստանի եւ մեր գործընկերներին չենք մոռանում։ Տնտեսական առումով էլ Եվրոմիությունը, մենք գիտենք, ինչ մեծ շուկա է, վճարող օնակ շուկա 500 միլիոնից ավելի սպառողներով, եւ նաեւ այդ շուկայի մեջ ավելի մեծ դեր եւ դիրք ունենալը բերելու է նաեւ մեր տնտեսության որակական աճին եւ մեր արտադրանքի որակի բարելավմանը, որտեղ թեև ստանդարտների տեսակետից ձևական առումով եվրասիական տնտեսական միությունը եւս ունի բավականին բարձր ստանդարտներ, բայց մենք գիտենք, որ այս դեպքում կոռուպցիայի պատճառով այդ ստանդարտները չեն պահպանվում ուղղակի եւ աչքի փակվում շատ տեղերում նաեւ շահադիտական նպատակներով Եվրոմիությունը այդ առումով բավականին խիստ է եւ հայկական բիզնեսը ճիշտ ճանապարհ կընտրի, եթե սկսի ուրեմն փնտրել նոր շուկաներ Եվրոմիությունում, ինչպես նաև այն երկրներում, որոնք որ այսօր ասոցիացիոն համաձայնագիր են կնքել Եվրոմիության հետ, խոսքը Ուկրաինայի, Մոլդովայի եւ Վրաստանի մասին է։ Ճիշտ է, Վրաստանում ընդհանում են բավականի խնդրահարույց գործընթացներ, բայց ամեն դեպքում Վրաստանը պաշտոնական մակարդակով էլ շարունակում է պնդել, որ ինքը շարունակելու է ձգտել Եվրոմիության լիիրավ ընդհամակցությանը, այսինքն այդ հարցը այնտեղ դրված չի, ոչ նույնիսկ կառավարության մակարդակով, այլ ժողովրդի մասին չենք ասում, որ հետևողականորեն պայքարում է դրա համար։ Այնպես որ ես կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ այս առաջարկը գտնի համախոհություն նաև ոչ միայն քաղաքացիական եւ ժողովրդավարական անդիմության շրջանում, այլ նաև իշխանության մեջ, մանավանդ որ ոնց հասկանում ենք, ինչպեսի տպավորություն որ մենք ունենք, իշխանությունը եւս շահագրգռված է խորացնելու կապերը Եվրոմիության հետ, ընդհանուր միջև հուսով եմ ինտեգրում, բայց ամեն դեպքում կարծում եմ իշխանության համար էլ կարևոր կլինի լսել ժողովրդի ձայնը եւ ստանալ ժողովրդի կողմից մանդատ, կամ գնալ դեպի Եվրոմիություն, կամ չգնալ, եթե ժողովուրդը որոշի, որ հիմա այն պահը չի, հա։ Մենք կարծում ենք, որ ժողովուրդը ուզում է մեր ունեցած դիտարկումները, որոշած հարցումներ ցույց են տալիս, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծամասնությունը ուզում է, որպեսզի Հայաստանը ինտեգրվի Եվրոմիության կազմի մեջ, որպես լիիրավ անդամ։ Եվ այդ մանդատը ստանալուց հետո շատ ավելի հեշտ կլինի նաև թե իշխանությանը, թե մեր հասարակությանը եւ թե անդիմությանը, ես նկատի ունեմ իհարկե ժողովրդավարական անդիմությունը, այլ ոչ թե քրեա օլիգարխիայի մնացուկներին, ավելի ակտիվ ներգրավել աշխարհակաղակական, հենց եվրոպական գործընթացների մեջ, էլի խորացնելու հենց մեր անվտանգությունը եւ լուծելու մեր բարեկեցության հարցերը։ Այսքան